Հա, էլի։ Արցախցիների կոնֆլիկտների մասով եմ ուզում ձեր մեկնաբանությունը լսել, պարոն Ալեքսանյան, ու դրա ֆոնին նաև ընդդիմության այս աղմուկը, նախ վարչապետի հայտարարությունը, որ չեք ուզում Արցախի, այսպես ասած, շարժումը շարունակել, ու այս ամբողջ աղմուկը, որ ստեղծվեց դրանից հետո, ինչ միտում ունի, և նաև Արցախի դրոշը բարձրացնելու հետ կապված Երուսաղեմում, դա ինչպես է ազդել պրոցեսի վրա։ Դե, կարծում եմ, այստեղ ինչ-որ նորություն ասելու չեմ լինի, եթե ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին ընդդիմադիր գործընկերները մեր փորձում են օգտագործել ու շահագործել սեփական նպատակների համար, ինչը և փորձում էին անել ի սկզբանե, փորձում էին անել այն ժամանակից սկսած, երբ որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները բռնի տեղահանության ենթարկեցին, սակայն մի քանի անգամ այսպես հիասթափությունների մեջ ընկնելով, չկարողանալով մոբիլիզացնել այդ մարդկանց, չկարողանալով նրանց դրդել Հայաստանում բողոքի գործողությունների և մնացածի, կարծես թե հետ էին կանգնել այդ մտքից։ Հիմա կրկին փորձում են դա անել ու դա փորձում են անել շատ նողկալի եղանակով որպես այդպիսին, ինչ ա դա իրենից ենթադրում, գնում են այնպիսի ռադիկալ մտքեր ունեցող Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների են խոսեցնում, այնպիսի ատելության խոսք են նրանց կողմից տալիս եթեր իրենց լրատվականներով, որին ի պատասխան հնչելու է ատելության խոսք, չի կարա լինի, որ չհնչի, ուղղակի դատապարտում եմ իհարկե ատելության խոսքը, բայց երբ որ մի կողմից ատելության խոսք է հնչում, այն մյուս կողմից էլ է հնչելու, դա ուզես թե չուզես։ Հետո սկսում են ներկայացնել, որ իբր իշխանության կողմից ատելության քարոզ է տարվում, այնինչ չկա նման բան, ուղղակի։ Իրանց երջանկությունը ու իրանց նպատակը, նպատակների գագաթնակետը հետևյալն է՝ մարգինալացնել Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին, այնպես անել, որ նրանք մտածեն, թե իբր իշխանությունը իրենց նկատմամբ ատելություն է տարածում, ու այդ մարդկանց օգտագործել իշխանության դեմ միտինգների համար։ Այդ է ամբողջ նպատակը, ուրիշ նպատակ չկա։ Իսկ ավարտեմ, իսկ ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի դրոշը բարձրացնելուն և մնացածին, դա բան է, էլի, նախերգանքն է որպես այդպիսին, բան են անում, Լեռնային Ղարաբաղի դրոշով խաբում, խաբում, խաբում են, որ հետո Ռուսաստանի դրոշը բարձրացնեն Հայաստանի Հանրապետության դրոշի փոխարեն։ Գյումրիի ընտրությունները ձեզ վառ օրինակ, որ ընտրության հենց հաջորդ օրը ընդդիմության փառապանծ թեկնածուն հայտարարեց, որ այո, Հայաստանը Բելառուսի օրինակով պետք է մտնի միութենական պետության կազմ։ Պարոն Ալեքսանյան, ընդդիմությունն ուրիշ բան է ասում, ասում է խաղաղության պայմանագրով դուք փակում եք Արցախի էջը, արդյոք համաձայն եք այս պնդման հետ։ Դե ընդդիմության ֆանտաստիկան է, էլի դա իրականում։ Իրենք Լեռնային Ղարաբաղում իշխանությունը զավթեն, իրենք Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը ստորագրեն, իշխանություններին ասեն, այ դուք փակում եք էջը։ Այդ դուք չէիք փակում, այդ դուք չեք փակել արդեն այդ էջը լուծարման մասին հրամանագրով։ Ասում է, լուծարման հրամանագիրը տենց թուղթ կա, թե չկա։ Այդ հիմա, բա որ խոսում եք, վաղը դա այդ ձեր խոսածը կա, թե չկա։ Չկա, որտեվ ձեր ոչ մի խոսքը վաղը չկա։ Պարոն Ալեքսանյան, այ դուք ասում եք, որ արցախցիների կողմից ատելության խոսք կա, դրա ի պատասխան նաև իշխանության կողմից կա։ Իշխանության կողմից ես չեմ ասում, Չէ, օրինակ Խաչատուր Սուքիասյանը, որ ասում է, արցախցիները չեն կռվել, փախել են, ինֆորմացիա են տվել, դրանից ավելի ուժեղ ատելության խոսքը ո՞րն է։ Ես ճիշտն ասած չեմ լսել պարոն Սուքիասյանի խոսքը, բայց դե հիմա կներեք, երբ որ ասում եմ, որ գեներացվում է Լեռնային Ղարաբաղի որոշ ռադիկալ հայացքներով քաղաքացիներին այնպիսի վերնագրերով լրատվականների հարցազրույցներ ու մնացած են գեներացվում, որ դրան ի պատասխան իշխանության կողմից չէ, ոչ իշխանության կողմից, այլ հակառակ քաղաքական հայացքներ ունեցողների կողմից։ Եմ կայքը արդյոք ձեր Չէ, հիմա օրինակ, երեկ տրիբուն, երեկ անցած Լեռնբանի օրը, ընդդիմադիր ակցիայի օրը Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության մոտ Լեռնային Ղարաբաղի ակտիվիստը ասում է, գնացեք, չեմ ուզում ինձ լուսաբանեք։ Ընդդիմադիր լրատվականի լրագրողը շատ հայտնի ի դեպ, ասում է, «Էս մեր հայրենիքն է, չեք կարա քշեք մեզ տեղից»։ Այսինքն չի ասում մեր հայրենիքն էլ է, իմ ու քո հայրենիքն, ասում է մեր հայրենիքն է, չեք կարա քշեք։ Այդ բաժանարար գիծ չի, այդ արցախատյացություն չի, այդ ատելության խոսք չի։ Պատկերացնում եք նման բան ասեր որևէ պրոիշխանական հայացքներ ունեցող կայք։ Կսպանի, Հայաստանցի եւ Ղարաբաղցի կսպանի, օրինակ, խոսնակ է, ո՞ւմն է, այդ ինչ լրատվական։ Խաչատուր Սուքիասյանից է ֆինանսում։ Խաչատուր Սուքիասյանն է, ասում է Իրանը չի։ Ես Եվրոմեդիան ումն է։ Ամեն դեպքում Արման Վարդանյանին։ Արման Վարդանյանն ո՞վ է։ Աջակցող հայտարարություններով հանդես գալիս այդ լրատվամիջոցը եւ հրապարակում է մի կնոջ հարցազրույց, որտեղ ասում է Գյուլենն էլ է Իշխանական լրատվամիջոցը ո՞րն է։ Իշխանակ դուք 24 News լրատ։ Տեսեք, դուք 24 News լրատվականից։ Ձեր լրատվականը օրը 40 անգամ ենթադրաբար, տենց մոտավոր թիվ եմ ասում, կեղծ վերնագրեր ա դնում մարդկանց խոսքերին։ Օրինակ, դնում եք, ես ձեզ կարամ հենց հիմա 5 հատ օրինակ ցույց տամ։ Մարդը, չէ, դուր չգալը ո՞րն է, դուք ինձ օրինակ վերագրում եք բաներ, որոնք ես չեմ ասել։ Դուք իմ խոսքին տալիս եք ուրիշ վերնագիր, որը ես երբեք չեմ ասել։ Արտահայտությունները ձևափոխում եք ու տենց դնում եք։ Հիմա ինչքանով է կարող եք ներկայացնել։ Մշտապես ներկայացրել եմ, բայց չի ուղղվում դա, որտեվ դա լրատվական քաղաքականություն է, կեղծել, կեղծել, կեղծել։ Այդ է ընդդիմադիր լրատվականների մի շատ մեծ մասի քաղաքականությունը։ Գյուլենն էլ է ափսոս, պետք է բոլորին հողին։ Իհարկե նորմալ չի, խստորեն ինձ իհարկե նորմալ չի, բայց գիտեք խնդիրը որն է, որ դուք օրինակ ձեր լրատվականը, այն մյուս լրատվականը, Եվրոմեդիան, այն մյուսը, այն մյուսը, այն մյուսը, գնում եք Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ռադիկալ հայացքներ ունեցող մարդկանց խոսացնում եք, նրանցից ստանում եք երեխեքին թաղեմ, կնոջը թաղեմ, ընտանիքը սպանեմ, ծառից թարս կախաղան հանեմ, նմանատիպ վերնագրեր, հետո հետո չէ, մի վայրկյան, էլի կթողեք ավարտեմ։ Հետո, երբ որ այդ այդ բաներին, մեկնաբանություններին, այդ խոսույթին ի պատասխան հնչում է խոսույթ ուրիշ մարդկանց կողմից, սկսում եք միակողմանիորեն այն մարդկանց, ես քննադատում եմ, միանում եմ ձեր քննադատությանը, բայց երբ որ այդ քննադատությունը միակողմանի է, այդ բևեռացումը հենց այն է, ինչը որ ընդդիմությունը ուզում է, այդ հենց այն է, ինչը փորձում է ստանալ։ Պետք է երկկողմանիորեն կոչ անել, թե Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներին, ակցիաների մասնակցող, որ չդառնալ ընդդիմության ձեռքին գործիք, չտարածել ընդդիմության ատելության մոտիվներն ու նարատիվները, անեծքներն ու լուտանքները, եւ թե մեր քաղաքացիներին ուղղակի բացատրել, որ այս մարդկանց ընդդիմությունը ընդամենը փորձում է օգտագործել սեփական շահերի համար։ Մի րոպե էլի, պարոն Ալեքսանյան, Նիկոլ Փաշինյան։ Տեսեք, դուք էլի ներկայացնում եք 24 News լրատվական։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության մոտ ակցիա էին անում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված քաղաքացիներ, որոնց ամենաերևացող դեմքերը առավոտից իրիկուն քննադատում են նաև մեզ։ Լավ են անում, իրանց իրավունքն է։ Դուք այդ մարդկանց մասին ինչա թե ձեր լրատվականի քաղաքական գիծը չեն կիսում։ Այդ մարդկանց մասին վերնագրերը դնելուց նիկոլական, ԿՊԱ-ական, պրոիշխանական եւ այլն, այդպես եք դրել վերնագրեր։ Ինչա ձեր օրակարգը չեն կիսում։ Հիմա ինձ եք ասում, որ այս մարդիկ սենց կամ անենց, ուրեմն էս դուք եք այտենց անում, ժողովուրդ ջան։ Իշխանական արցախցիները։ Բայց իրանք պրոիշխանական չեն, ձեր նշած մարդիկ Facebook-յան էջերը մտել։ Բայց առավել հանդուրժող մարդ տեսած կա։ Չպետք է համեմատվեք իրանք։ Այսինքն ընդդիմությունը պետք է քննադատությանը միշտ կողմ եմ, միշտ ցանկացած տեսակի քննադատություն վարչապետի Չէ, չպետք է պատրաստ լինեմ։ Չէ, ես չպետք է ատելության խոսք։ Ես չպետք է ես չպետք է ատելության խոսքի պատրաստ լինեմ, ոչ մի մարդը չպետք է ատելության խոսքի պատրաստ լինի, երբ որ վարչապետի անչափահաս երեխաների նկատմամբ, իշխանության ընտրած 680 հազար քաղաքացիների նկատմամբ ատելության խոսք է տարածվում, բռնության կոչեր են հնչում, պետք չի դրան պատրաստ լինել, պետք է դրան հակադարձել։ Պետք է դրան հակադարձել սաստման խոսքերով եւ ոչ թե ատելության խոսքով։ Բազմիցս բռնության կոչ է հնչեցրել, բա ինչու հակառակ պատկեր է։ Օրինակ, որ ասում էր ընդդիմությանը կտանք բորձուր լիզել, պատերով կտանք։ Կոնկրետ դեպքերով ասել, պատկերավոր ներկայացրել է այն գործողությունները, որոնք տեղի ունենում, օրինակ, ոչ, կոնկրետ իրավախախտում կատարած անձանց նկատմամբ կատարվում են կոնկրետ ոստիկանական գործողություններ, որոնց մեջ կա նաև ֆիզիկական ուժի կիրառության հատված։ Հիմա այն օրը խոսնակը լրատվականով խոսնակը լրատվականից ինձ հարց տալ, ինձ եք հարց տալ, ինձ եք խոսնակը ինձ հարց տալ, եք ինձ խոսնակը որպես իշխանության ներկայացուցիչ եմ ձեզ ասում։ Իշխանության ներկայացուցիչ կապ ունի խոսնակը։ Չէ, ձեր համակիրը ասում է արցախցիներին պետք է բոլորին սպանել։ Հիմա ձեր համակիր, ժողովուրդ ջան, ձեր համակիրները, ավելին ասեմ, ձեր քաղաքական դաշտի կրողները, օրինակ, ձեր լրատվական մեդիայի կրողներից մեկը TV5-ի գլխավոր խմբագիրը ժամանակին ձերբակալվել է հոկտեմբերի 27-ի գործով։ Ես հիմա ձեզ դնեմ նույնացնեմ, ասեմ դուք հոկտեմբերի 27-ի գործով անցած մարդ եք։ Բա ես ինչ կապ ունեմ խոսնակի եմ լրատվական իշխանության ներկայացուցիչ եք, ասում ձեր համակիրներն են ասում։ Ձեր համակիրները, մենք 680 հազար եւ ավել համակիր ունենք Հայաստանի Հանրապետության։ Այդ Եվրոմեդիայի էմին բանն է։ Չէ, բայց հասկանում եք, հաշվի առնելով այն փաստը, որ Հայաստանի ամենապրո պրոռուսական ուժերը ստեղծել են Եվրոմեդիա անունով հեռուստալրատվական ալիք, այդ լրատվականի ալիքին էլ պետք է, կարծում եմ, խոսույթին ու առհասարակ քաղաքական գնահատականներին է պետք է վերաբերվել ճիշտ նույն կերպ։ Հիմա որ ասում եք, տաղավարում ովքեր են գալիս։ Դուք դեմ եք մամուլի բազմազանությանը։ Լրիվ կողմ եմ։ Հատկապես ֆանտաստիկ եմ համարում, որ պրոռուսական ուժերը ստեղծում են Եվրոմեդիա անունով հեռուստաալիք։ Ֆանտաստիկա է։ Պարոն Ալեքսանյան։ Չեմ քննադատում, էլի փաստն եմ արձանագրում։ Դուք այդ ոնց որոշեցիք, որ պրոռուսական ուժերն են ստեղծել։ Ես ասում եմ Արման Վարդանյանն է ստեղծել։ Եվ նա հանդիսանում է շարունակեք միտքը։ Դուք ասեք։ Լավ, Դուք ուզում եք բոլորը հմեկ լինեն այս երկրում, բոլորը հայ լուծի բովանդակություն մատուցեն։ Ցավոք սրտի բոլորի պրոֆեսիոնալիզմը չի ների հմեկ լինեն այս երկրում, բայց այնուամենայնիվ։ Ձեր պատկերացումը դա է, պարոն Ալեքսանյան։ Չէ, դե ես, չէ, լավ, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, կարծում եմ փոքրինչ բան նկատի ունեցա։ Գուցե, լավ, կներեք, սենց ձևակերպեմ հարցը։ Օրինակ, հանրային հեռուստաընկերությունը երբեք չի կարող մագլցել այն անմատչելի գագաթը, որը սահմանել են Եվրոմեդիա լրատվականը, լրագրող Սյուզի Բադոյանը, Հրապարակ լրատվականը եւ մնացածը։ Բայց ինչով եմ թիրախավորում, ասում եմ, նրանք այնքան բարձր պրոֆեսիոնալիզմ ունեն, որ համեկը չի կարող հասնել։ Մենք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն ով է։ Ասեմ, հիմա ապօրինի Բաքվում գտնվում են, իրենց դատավարությունները մենք լուսաբանում ենք, իսկ մեկը չի լուսաբանում։ Ձեր հեգնանքը ամենևին տեղին չի պահում։ Դե որովհետև այդ դատավարությունները լուսաբանելը եւս մի բան է, տենց ու կոնկրետ սոուսով լուսաբանելը, կարծում եմ, այդքան էլ տենց Հայաստանի քաղաքական օրակարգերի շահերից բխող մի բան չի։ Իմ ընկալմամբ դա ավելի շատ Ադրբեջանի քաղաքական օրակարգերից բխող մի բան է, որովհետև դուք լուսաբանում եք մի բան, որը կոնկրետ ժամանակահատվածով, կոնկրետ ձևաչափով, կոնկրետ կադրերով, լավ մտածված, լավ մշակված, կոնկրետ բառերի ընտրությամբ ձեզ տվել է ձեզ, էլի հանրությանը առհասարակ եթեր ա տվել Ադրբեջանը։ Դա չլուսաբանել։ Չէ, ես առաջարկում եմ դա ճիշտ լուսաբանել։ Մենք ճիշտ ենք լուսաբանում, հմեկ ընդհանրապես չի լուսաբանում։ Պարոն Ալեքսանյան, ներողություն, ատելության խոսքի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում մի այսպիսի ելույթ ունեցավ, ասաց, ընդդիմադիրներն ուզում էին արցախցիներին որպես ցույցի մատերիալ բերել այստեղ իշխանափոխությունը։ Հենց այդ որ կներեք, 120,000 հայի ասել ցույցի մատերիալ։ Չէ, ցույցի մատերիալ չէ, որպես ցույցի մատերիալ ու դա ընդդիմության ընկալումն է այդ մարդկանց մասին, դա ձեր համար նորություն է։ Ես ձեզ ավելին ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին էլ ընդդիմության մեծ մասը պոտենցիալ ստրուկ է ընկալում։ Այդ էլ ասեմ։ Ամոթ իրենց։ Հիմա տեսեք։ Համաձայն եմ, ամոթ իրենց։ Հիմա երբ որ վարչապետը անկախ նրանից թե ընդդիմությունը ինչպես է, հա, դա ներկայացնում, ինքը իր բերանով, իր շուրթերից նման խոսք ասի ազգային ժողովի ամբիոնից ցույցի մատերիալ, հա, ամեն դեպքում ինքն է հնչեցնում այդ ձևակերպումը։ Դուք էլի հա ինչ ուզում եք, ինչքան ուզում եք, ասեք հնչեցնում, բայց ակնհայտ է, որ այդ մարդկանց վերաբերմունքը եղել է դա, ու դա եղել է մոտիվներից մեկը, որ լեռ ու դա եղել է մոտիվներից մեկը, որ ընդդիմությունը ամեն ինչ արել է, որպեսզի Լեռնային Ղարաբաղի հայությունը դուրս գա Լեռնային Ղարաբաղից, ամեն ինչ արել է, որպեսզի դուրս գա Լեռնային Ղարաբաղից, որպեսզի այստեղ փորձի Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին, մեր շատ հարգելի քույրերին ու եղբայրներին օգտագործի որպես այո ցույցի մատերիալ, ցավոք սրտի, բայց մենք դա թույլ չենք տալու եւ փառք Աստծո Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները առաջին հերթին թույլ չեն տալիս, որպեսզի ընդդիմությունը իրենց օգտագործի որպես ցույցի մատերիալ։ Պարոն Ալեքսանյան, խոսենք նաև Վարդան Ղուկասյանի երդմնակալության արարողությունից։ Ի դեպ, այդ արարողությանը մասնակցում էր Ռուսաստանի հյուպատոսը և 102-րդ ռազմաբազայի ներկայացուցիչներ և նաև դրան միացնելով Շիրակի թեմի առաջնորդ Աջապահյանի Ստալինին հիշելու մասին։ Ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Դե ես կարծում եմ, օրինակ, մի հատ սենց բան կա, էլի, զուտ ասեմ, երբևէ չի եղել ու գոյություն չի ունեցել և ոչ մի KGB-ի գործակալ, որը հիացած չլինի Ստալինով։ Բայց այն, որ հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոսը իրան կարա թույլ տա Ստալինի մասին այսպես նոստալգիկ դրական խոսույթով խոսա, դա ուղղակի խայտառակություն։ Բացարձակ խայտառակություն է։ Բռնաճնշվածները ստալինյան ռեպրեսիաների ժամանակ, Սիբիր աքսորվածները, սպանված քահանաներն ու եկեղեցականները գերեզմաններում շուռ են եկել, երբ որ ստալինապաշտ տերտերը իր այդ հայտնի ելույթն ա ունեցել։ Ես կարծում եմ դա ուղղակի, չգիտեմ ինչ աստիճանի մի հատ նոնսենս է։ Այ օրինակ հիմա ատելության խոսք եք տարածում, պարոն Ալեքսանյան, ստալինապաշտ տերտերը, օրինակ դա ինչ արտահայտություն։ Ստալինապաշտ տերտեր, մարդ, որը պաշտում է Ստալինին և տերտերը։ Տերտերը Հա, այսինքն տերտերը վիրավորական բառ է։ Դուք հայերենի Տերտեր միայն Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն է, մյուսները հոգևորականներ են։ Տերտեր բառը Տերերի տեր։ Տերտեր բառը հայերենում օգտագործվում է որպես հոգևորական իմաստով։ Տերտեր, հոգևորական, խոսակցական իմաստով։ Գնացեք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական ցանկացած քաղաքացու հարցրեք, խոսակցականում ինչ է նշանակում տերտեր բառը։ Հիմա եթե ասում եք տերտեր բառը ատելության խոսք է, դե դա էլի գնահատական ինչ ասեմ։ Տերտերը ձեր Դե ստալինապաշտ, որտեվ պաշտում է ակնհայտորեն Ստալինին ու դրա մասին ելույթ է ունենում։ Ալեքսանյան, եւ մի ճշտում եմ, էլի բոլորս գիտենք Ստալինի վերաբերմունքը խոսքի ազատության, դե դրա մասին նույնիսկ խոսել անիմաստ եղել է ժամանակներում եւ այս ժամանակներում մամուլի ազատության այս պայմաններում խոսել Ստալինի մասին ինչքան է ճիշտ։ Դե դա հասկանում եք, դա իրանց բանն է, էլի։ Իրանց երազանքն է։ Նրանք ինչ են անում։ Փորձում են օգտվել ժողովրդավարության բոլոր պտուղներից հետ բերելու համար Հայաստանում բռնապետություն ու բռնատիրություն։ Այսինքն, այն որ տենց ամենօրյա ռեժիմով իշխանությանը քննադատում են, քննադատում են, քննադատում են, տենց մաքսիմալ ընդդիմադիր լրատվականների քանակ են ապահովում, մաքսիմալ ատելության խոսքի քանակ են ապահովում իրենց լրատվականներով, հետո ինչի համար են դա անում, որպեսզի հետագայում, երբ որ իրանք կարողանան ինչ-որ իրանց երազներում էլի հաստատել բռնատիրական կարգերը, արգելեն բացարձակապես ցանկացած ազատ խոսք ու ցանկացած քննադատություն, օրինակ, իրանց նկատմամբ, Բայց շատ ուշագրավ է Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք մամուլի ազատություն ընդգծելու համար հիշատակվում է Ստալինի օրոք տեղի ունեցածը, պարոն Ալեքսանյան։ Երբևէ Հայաստանի Հանրապետությունում մամուլը այնքան ազատ չի եղել, ինչքան հիմա է։ Ու դա փաստ է անվիճելի ուղղակի, անառարկելու անվիճելի։ Ստալինենց հետ համեմատ։ Ցանկացած ժամանակաշրջանի, ցանկացած օրվա, ցանկացած ժամի հետ համեմատ, ցանկացած, առանց բացառության։ Ազգային ժողովի ամբիոնից թիրախավորում եք լրատվամիջոցներին։ Որ լրատվամիջոցներին։ Դե չեք հիշում, ձեր կես ժամ առաջ մի րոպե, Չէ, չէ, ինչով ենք, թե ինչով ենք խնդիրներից խոսեմ։ Դուք ազգային ժողովում քիչ առաջ ելույթ ունեցաք, թիրախավորեցիք մեդիա դաշտին, Ինչով, որ մեդիա դաշտին, որն էր օդից կախված։ Դե, երբ որ դուք ասում եք սևով աշխատավարձ են ստանում, կամ դուք արդեն հանցագործության մասին հաղորդում եք ներկայացրել։ Հանցագործության մասին հաղորդում չէ, բայց կոնկրետ տեղեկատվություն փոխանցեցի, նաև ու նաև կոչ արեցի, որպեսզի ստուգումներ լինեն։ Դուք անուղղակի թիրախավորեցիք, հիմա լրատվամիջոցներն, պարոն Ալեքսանյան, շատ պարզ եմ ասում։ Երբ որ դուք անհասցե նման հայտարարություններ եք անում, կներեք, կներեք։ Դուք, այսինքն, ձեզ թվում է, որ պետք է ընդդիմադիր լրատվականները ամենավերջի հայհոյանքը, ամենավերջի զրպարտությունը, բառի ուղիղ իմաստով հայհոյանքը, բառի ամենաուղիղ իմաստով հայհոյանքը տպագրեն ու դրա մասին, ասենք, խոսակցություն չլինի, ասենք, դրան ի պատասխան խոսակցություն չլինի։ Ձեզ իրոք թվում է, որ պետք է ընդդիմադիր Այսինքն, դրա մասին պատասխանը անհասցե հայտարարությունն է ամբողջ դաշտին թիրախավորելով։ Ձեզ թվում է, որ պետք է, նորից եմ ասում, ուղիղ, բառի ամենաուղիղ իմաստով հայհոյանք գրեն, տպեն, լուսաբանեն ընդդիմադիր լրատվամիջոցները։ Դուք եք այլ բանի մասին խոսում։ Ես էլ խոսում եմ թիրախավորում եք ամբողջ Ես ամբողջին չեմ։ Չէ, կներեք, երբ որ դուք ասում եք սևով Հիմա ակնհայտ է, որ ֆակտորը, հիմա ակնհայտ է, որ ֆակտորը Նարեկ Կիրակոսյանը սևով է ստանում։ Նարեկ Կիրակոսյանը ֆակտորը եմ, ես վստահ եմ, որ սևով չի ստանում։ Ես որպես օրինակ բերեցի, բայց ես վստահ եմ, որ դուք ինձնից լավ գիտեք, թե որ լրատվականներում են սևով ստանում։ Ես ձեր մասին էլ շատ բան գիտեմ, իշխանության մասին էլ շատ բան գիտեմ։ Դե ասեք, ասում եք ամեն օր, լավ եք անում ի դեպ, որ ասում եք, ինչ գիտեք, ասեք, ես ձեզ հորդորում եմ, ինչ գիտեք օրենքի հետ ենթադրաբար խնդիր ունեցող, անպայման ասեք, ամենօրյա ռեժիմով ասեք, բայց դա չի նշանակում, որ պետք չէ ասել բաներ, որոնց մասին բոլորս էլ գիտենք, ու դուք ինձնից լավ գիտեք։ Դուք ինձնից լավ գիտեք, քանի ընդդիմադիր լրատվական իշխանությանը, այսինքն դրա մասին պետք է հիշել, երբ հայհոյում իշխանությանը։ Միշտ են հայհոյում իշխանությանը, ինչ որ պահի պետք է ասել դրա մասին։ Դուք եք հայհոյում ժամանակին իշխանությանը։ Ես լրատվամիջոցի ներկայացուցիչ երբեք չեմ եղել։ Դե ընդդիմադիր եք եղել, ուրեմն կարող եք հայհոյել, լրատվամիջոցները չեն կարող կամ Դե կարող են, հիմա այս է, դե ձեր մտած մոտեցումը այն է, որ կարող են լրատվամիջոցները հայհոյել, ես էլ դրա հետ համաձայն չեմ, Կորյուն ջան։ Չեմ պաշտպանում, պարոն Ալեքսանյան, ես ասում եմ, դուք կարող եք, չեն կարող։ Հանդուրժող լինեք, շատ մի կենտրոնացեք։ Այնպես աշխատեք, որ ձեզ չհայհոյեն։ Այսինքն ձեզ թվում է աշխատանքից կախված են հայում, այսինքն ձեզ թվում է քեշ փողը դնում են ջեբները, բայց իրանք սպասում են, այ բայց սպասի, ճիշտ է, իհարկե, էս մեկը փողը տվել է, Սերժը տվել է, Քոչյանը տվել է, բայց չէ, մի վայրկյան մի հատ նայեմ, տենամ իշխանությունը ոնց աշխատեց, այ վատ աշխատեց, այս սպասի հայհոյի։ Հիմա ձեզ իրոք թվում է տենց է։ Փողով է հայհոյում, ձեզ անկեղծ հայհոյողներ չկան, այսպես ասեմ։ Այդ չհարց եք տալի ասեմ։ Դե հիմա իշխանություն Ձեզ օրինակ ձեզ թվում է դուք հիմա որ Հրապարակ օրաթերթում աշխատել եք, հիմա այս բանում լրատվականում աշխատում եք, ձեզ հեչ հայհոյում են, օրինակ այս հարցը ձեզ դուր գալիս, այս հարցը ձեզ դուր գալիս։ Չի բացառում, որ ինչ-որ մեկը իմ հարցերի համար, օրինակ ձեր աջակիցներից մեկը իմ հարցի համար Հորդորում եմ, որ չհայհոյեն ձեզ։ Հորդորում եմ, որ ձեզ ու ձեր լրատվականին չհայհոյեն։ 18 թվականին պետք է Նիկոլ Փաշինյանը այդ հորդորը հնչեցներ, երբ որ ատելության այսպես Նարեկ, ինձ մեկ-մեկ թվում է դու իրոք չես կարդում լրատվական դաշտ, անկեղծ եմ ասում։ Ինձ մեկ-մեկ թվում է դու չես կարդում։ Ետ որտեվ այդ դե որտեվ ուղղակի եթե կարդաք ամենօրյա ռեժիմով տենակ այնտեղ ինչա տպագրվում, ուղղակի բան կանեք, էլի այս հարցերը ինձ մեծ հաշվով չեք տա, կասեք՝ «Եկեք, այդքան փափուկ խոսում պարոն Ալեքսյան ընդդիմադիր լրատվականների մաս»։ Նորից եմ ասում, նողկալի վիճակ է, ժողովուրդ ջան, աննորմալ վիճակ։ Պարոն Ալեքսանյան, ինչու եք այսքան փափուկ խոսում ընդդիմադիր լրատվամիջոցների մասին։ Դիմակավորված ԱԱՑ-ականների ուղարկեք, թող ամեն ինչ ջարդեն։ Դե դա մեր գործը։ Լավ է այսպես։ Չէ, դա մեր գործելաոճը չի, Նարեկ ջան։ Տենց իդեպ ես ձեզ ասեմ, քաղաքացիներից ստացվող բողոքների երևի մի 60-70%-ը էս իրա մեջ պարունակում է մշտապես։ Մենք է բացատրում ենք, որ չէ, դա մեր գործելաոճը չի, ամեն դեպքում մենք ժողովրդավարական արժեքների կրողներ ենք։ Իսկ իշխանությունը փող չի դնում մեդիայի մեջ, հիմա այն 7 քանի միլիարդը, որ պետբյուջեից տալիս են, այդ ելնում մի կողմ, գոնե դա օրենքով իմանում են, դա իշխանությունը էլ փող չի դնում որ մեդիայի նկատի։ Հարցնում եմ, փող չի։ Տեսեք, օրինակ մեր կուսակցությունը ունի լրատվամիջոց, որի մասին բոլորդ գիտեք, ինչ արվում է թափանցիկ եղանակով կուսակցության հանգանակություններից գոյացող գումարները օրինական ձևով հարցումներով ուղարկում եք, ասում եք որտեղից կուսակցությանը փող, կուսակցություն ընդհանուր բյուջեն լրատվամիջոցի։ Չեմ կարող կոնկրետ ասել, կարծում եմ հարցում որ ուղարկեք, կարող է իմանաք, չգիտեմ դա էլի հաշվապահությունը ձեզ ավելի կոնկրետ կասի, բայց ցանկացած լումա այնտեղ ներդրվող ներդրվում է օրինական թափանցիկ միջոցներից, ինչը շատ նորմալ է իմ ընկալմամբ։ Լրատվամիջոցն է դե ատելության խոսք տարածում, պարոն Ալեքսանյան։ Ինչ ատելության խոսք։ Ղարաբաղցի ջարդարարները այսպիսի ձևակերպումներով։ Չէ, մի վայրկյան, հիմա անցած օրը, այդ որ ասում եմ, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության մոտ տեղի ունեցավ միջադեպ, այդ միջադեպի ժամանակ տեղի ունեցան որոշակի դեպքեր ու դրանցից հետո ընդդիմադիր լրատվականներում տպվեցին հետևյալ վերնագրերը. Արցախցի ակտիվիստների լկտի, արցախցի պրոիշխանական ակտիվիստների լկտի պահվածքը։ Քանիսը թիրա բան արեցիք։ Ես չեմ հանդիպել, կարող խոսեի, եթե տեսնեի։ Ձեր քննադատել։ Շատ լավ։ Դե շատ լավ։ Ընդդիմադիր լրատվականներում հիմա կոնկրետ էս բան չեմ հիշ։ Դե հիմա նկատի ունեմ, որտեվ երկակի ստանդարտները, ժողովուրդ ջան, երկակի ստանդարտները երբեք լավ բանի չեն բերել։ Գիտեք որն է, պարոն Ալեքսանյան, որ դուք ասում եք կոնկրետ ձեզ ասում է այսպիսի վերնագիր եղել ջարտարար ղարաբաղցիները ու ես դա հիշում եմ օպերայում ինչ որ մի հատ իրադարձության հետ կապված։ Դուք դա հիշում եք, Նարեկ ջան, շատ լավ հիշում եք, միանշանակ հիշում եք, հա։ Հարցս ավարտեմ։ Ինչու եմ սա ասում, որտեվ դուք իշխանության ներկայացուցիչ եք, ձեզ ձեր մասով պետք է խնդրահարույց հարց տալ, ընդդիմությանը պետք է իրենցն են։ Բայց դուք տալիս եք ընդդիմությանը։ Ձեր գործընկերոջը, ձեր գործընկերոջը, ձեր գործընկերոջը լրագրողին, ձեր գործընկեր լրագրողին ընդդիմադիր պատգամավորի օգնականը խփեց։ Ուղիղ իմաստով խփեց։ Ռեպորտաժ պատրաստեցի քննադատելով։ Ու դրանից հետո այդ պատգամավորի օգնականի ատելության խոսք պարունակող տարատեսակ գրառումները ձեր կայքերում տեղադրում եք, ժողովուրդ ջան։ Դե այդ դե հիմա այդ բանը էլի, էդ էլ է ցուցիչ, այսինքն մեծ հաշվով բանի հարցը, հասկանում եք, էդ էլ է Սերժենի հարցը էլի լրատվական մեծ հաշվով։ Որ Լևոն Քոչարյանի օգնականը նոր էր լսել, որ Գյումրիում ընդունված է այդ տարածքին նման կերպ ասել։ Բայց իմ հարցը հետևյալն է։ Պարոն Ալեքսանյան, երբ որ ձեզ է կոնկրետ խնդիր է ասվում, Չէ, հիմա իշխանությանը անդադ մեղադրում եք մամուլի նկատմամբ։ Երբևէ լսել եք իշխանական պատգամավորի օգնականը կամ իշխանական պատգամավորը լրագրողի հարվածի, ժողովուրդ։ Վիլեն Գաբրելյանը հայհոյում էր բացահայտ։ Դե Վիլեն Գաբրելյանը դրա համար, Վիլեն Գաբրելյանը ի պատիվ իրեն, դրա համար։ Ի պատիվ իրեն։ Հայհոյել է, չէ, մանդատ դնել նկատի։ Ստանձնեց իր արածի պատասխանատվությունը, չէ, օրինակ, իսկ գնացել եք, օրինակ, հարցրել եք ինչ-որ ընդդիմադիր պատգամավորներին, ինչ են պատրաստում անել իրենց այն օգնականի հետ, որ լրագրողի է հարվածել, չեք հարցրել։ Ինչի՞ չեք հարցրել։ Ինչ արեց։ Հայաստան դատը գնում է, կարծեմ, բայց ինչ չեք արել, ժողովուրդ ջան, ինչ չեք արել, ինչի չեք արել ու եկել եք ինձ։ Պարոն Ալեքսանյան, ամեն ձև լուսաբանել ենք դա։ Դե բայց ժողովուրդ ջան, ինչի՞ եք արդարանում, մենք պետք է իշխանության ներկայացուցիչներին տանք իրենց հետ կապված հարցեր եւ թույլ տվեք իմ հարցը։ Դե հա, իշխանության ներկայացուցիչներին տվեք, ես երբեք ձեր հարցերի չեմ խոսում, ես խոսում եմ ձեր միակողմանիությունից, ժողովուրդ ջան։ Ուզում եմ իմ հարցը սկսեմ, բայց թույլ չեք տալիս, ավարտեմ։ Պարոն Ալեքսանյան, կոնկրետ դեպք է ասվում, որ նման խնդրառույց վերնագիր է եղել, բայց դուք փոխանակ դրան հիմնավորեք կամ ասեք, օքեյ, սխալ եղել, դուք ասում եք, այ տեսեք, Տրիբունում, 24 News-ում, ֆլանում, ֆստանում էլ նման բան կա, բայց ներողություն, ինչու է ձեր արձագանքը, այն որ ուրիշ տեղ էլ կա։ Կներեք, նախ գիտեք ինչ է իմ արձագանքը դրան, որովհետև ձեր նշած օրինակից հետո լրատվականը իր սխալը ընդունել է։ Այն մնացած տեղերը երբեք իրանց սխալը չեն ընդունել, Նարեկ ջան։ Ու ձեր նշած դեպքից հետո մի հատ սենց կոնկրետ ատելության արշավա սկսվել այդ լրատվականի նկատմամբ։ Իսկ մնացած լրատվականների նկատմամբ կես ծպտուն անգամ չկա, Նարեկ ջան։ Այ հենց դրա համար է իմ, այ դրա մասին է իմ ասածը, ժողովուրդ ջան։ Շարունակում է Սևիկյանը։ Ինչ արել օրինակ։ Էլ իր բաներով, հրապարակումներով, հիմա Դավիթ Լևոնյանի օրինակն եք բերում, ասում էր, որ Բագրատ Սրբազանը Ռուսաստանից ռուբլով փող է ստանում։ ԱԱՑ-ն պարզեց, որ նման բան չկա։ Դա հիմա ԱԱՑ-ն չի պարզել, որ նման բան չկա։ Ոնց հայտարարություն տարածեց, որ նա գործակալ չի ռուսական։ ԱԱՑ-ն տեղեկացրեց, որ ինքը նման տեղեկատվության չի տիրապետում, ինչը եւ նորմալ է, որովհետեւ ԱԱՑ-ն ռուսական KGB-ի բոլոր գործակալների տվյալներին չի տիրապետում։ Դուք համարում եք, որ նա Ես ինչ համարում եմ, ինչ չեմ համարում, դա իմ համարելիքն է, բայց դուք պնդում եք անում նորից խեղաթյուրված։ Դուք հիմա ԱԱՑ-ն չի ասում, ԱԱՑ-ն ասում է ես նման տեղեկություն չունեմ, ինչը եւ տրամաբանական է, ԱԱՑ-ն չի կարող ունենալ ռուսական ԱԴՑ-ի բոլոր գործակալների տվյալները։ Չի կարող ունենալ, CVKM-ը կարող է ունենալ այդ տվյալները։ Ես չգիտեմ, դա հարցի երկրորդ կողմն է, բայց դուք նորից իրականության հետ չհամընկնող պնդում արեցիք, ասիք ԱԱՑ-ն ասում է չի եղել տենց։ ԱԱՑ-ն որ չունի նման Դե հանրության համար որն է ավելի վստահելի, նայեք Բագրատ Գալստանյանի միտինգներին քաղաքացիների մասնակցությունը կտենաք հանրության համար, որն է ավելի վստահելի։ Շնորհակալություն։